Նոր տարում կարող եմ հրապարակում ձմեռ պապ աշխատել։ Պարզվում է, դրա համար հատուկ ընթացակարգ պիտի անցնեմ։ Սահմանված նորմեր կան։ Չծխել, չխմել, մորուքն ու մորթին սանրել, հագուստը մաքուր ու արդուկված պահել։ Բա գիտեք հեշտ է ձմեռ պապ աշխատել։ Ցնծության եւ խնդության տարի։ Ձմեռ պապերի, ձյունանուշերի ու տարբեր մուլտ կերպարների փորձնական ելույթներն են։ Միայն հավաստագիր ունեցողները կարող են ազատ ուրախացնել մանուկներին։ Հսկիչները շրջելու են տարածքում, հետևեն, որ խախտումներ չլինեն։ Պարբերաբար ստուգելու են փաստաթղթերը։ Գործնականում դա ոնց է լինելու, դժվար է պատկերացնել։ Անկախ կերպարների ակնկալիքներից, սա հասարակական աշխատանք է, կամավորություն։ Աշխատավարձ չեն ստանալու, նկարվելիս գումար չպետք է վերցնեն, ոչ էլ խաղալիք վաճառեն։ Բայց եթե ծնողը որոշի գումար տալ, կարող են չհրաժարվել։ Ասում են եկամտաբեր կամավորությունը։ Ափսոս չհասցրի հավաստագիր ստանալ, որ հսկիչները մոտենան, ցույց տալու բան ունենամ։